Մեծարգով վարչապետ, կառավարության հարգարժան անդամներ, հարգելի գործընկերներ, իրականում իմ հարցը իմ գործընկերոջ քիչ առաջ տված հարցի շարունակությունն է։ Իրավամբ այսօր ազգային ժողովում տեղի էր ունեցել Զավեշտալի բանավեճ, որը առերևույթ Զավեշտալի էր, եթե այդքան տխուր չլիներ, որովհետև ընդդիմությունը մի կողմից արդեն մի ամիս շարունակ պնդում է, որ կառավարությունը տալիս է տարածքներ, զիջում է Հայաստանի Հանրապետությունից տարածք Տավուշի մարզից գյուղեր, մյուս կողմից, երբ ուղիղ հարց է ստանում, թե որն է Հայաստանի Հանրապետության տարածքը, ինչից ասես խոսում է, բայց խուսափում է թիվ նշել։ Պարոն վարչապետ, բացի սրանից իրենք նաև ընդդիմանում են մի այլ թեզի, կամ դաշտ են նետում դրա հակառակ թեզը, այն է, որ Հայաստանի Հանրապետության անվտանգության կարևորագույն երաշխիքներից է մեր լեգիտիմությունը, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետության սահմանների լեգիտիմությունը։ Ամեն կերպ սրան ընդդիմանալով ես կցանկանայի շարունակել այս նախորդ բանավեճը կամ ձեր պատասխանը և լսել թե ձեզնից, թե ինչ եք կարծում, որն է իրականում այս խոսույթը դաշտ նետելու ընդդիմության իրական նպատակը և նաև ովքեր են դրա շահառուները։ Շնորհակալ եմ։ Ես ես վերջերս առիթ ունեցել եմ այդ հարցին պատասխանելու և շնորհակալ եմ կրկին հարցը բարձրացնելու համար, որովհետև ի վերջո գիտեք, սա ճանապարհ է, որը մենք անցնում ենք, և պետք է նաև ընդունենք, որ այս ճանապարհին բաներ կա, նոր ենք գլխի ընկնում, բաներ կա, նոր ենք հասկանում, բաներ կա, նոր ենք տեսնում, որովհետև այո, ես հիմա ավելի ու ավելի համոզված ասում եմ, որ ավելի ուժեղ և գործուն երաշխիք անվտանգության, քան լեգիտիմությունն է, գոյություն չունի, որովհետև տեսեք, երբ որ Ադրբեջանը այս քարտեզով և մենք էլի միջալուց ասեմ, ինչ կասեմ այս կոնտեքստում, ինչ կասեմ հավասարաբար ավերաբերվում, երբ որ ինքը ընդունում է, որ այս գծի վրա, այս գծում սկսում է Հայաստանի Հանրապետությունը, ինքը դրանով ինքնա հայտարարում է, բարձրաձայնում է, այդ թվում իր համար այդ տարածքի անձեռնմխելիությունը։ Եվ հակառակը, ստեղ եվ հակառակը, երբ որ մենք հայտարարում ենք, որ այս գծից են կոմ Ադրբեջանը, մենք հայտարարում ենք մեր ընկալումը և դիրքորոշումը և պարտավորությունը, որ այդ գծից հետո անձեռնմխելի է, մենք այնտեղ գործ չունենք անելու։ Այսպես է անվտանգությունը աշխատում և անվտանգության համակարգը այսպես է աշխատում։ Իսկ անվտանգության համակարգի մեր հին ընկալումն ինչ էր, որ մենք ոչինչ, եւ նրանք, ովքեր ուզում են ձեր ասածն են անում, ուզում են մեզ այս լեգիտիմ տարածքից դուրս բերել, որպեսզի մեզ դարձնեն լեգիտիմ թիրախ ուրիշների համար։ Ինչ են ուզում լեգիտիմ թիրախ դարձնեն ուրիշների համար, որպեսզի լինեն երկրներ, ովքեր ասեն գիտեք ինչ, և մարդիկ ասեն, դե տեն մեկ Հայաստանի Հանրապետությունի վիճակի չի, անկախ պետությունը լներ, իրան պետք է տենց ինչ-որ կիսա ֆորպոստային իրավիճակներում յոլա գնալ, մենք ապրեք, կերեք, ընդհուպ մոն վառեք, մնացածը մենք ձեզ համար կանենք, մնացածը մենք ձեզ համար արտաքին քաղաքականություններ կվարենք, անվտանգություններ կվարենք և այլն, իսկ երկիրը կառավարելու շատ ավելի լուրջ մեխանիզմներ կան, որոնք երկար դարերով գործել են։ Ձեր ինչին ա պետք կառավարություն, ձեր ինչին ա պետք տեղական ինքնակառավարում, ձեր ինչին ա պետք խորհրդարան, ձեզ կան թեմեր, օրինակ կան թեմեր, հիմա ասենք ենթադրենք, որ Ավստրալիայում Հայաստանի Հանրապետության կառավարություն չկա, բայց կա Ավստրալիայի թեմ, վատա, իհարկե վատ չի, 10 մարզի փոխարեն կլինենք 10 թեմ, և բանի, և իվերջո հայ ժողովուրդը ունեցել է այդ փորձը, և ուրիշները այդ փորձը մատուցել են, որ ինքը տենց կառավարման բան է ունեցել, այլ եղանակ է ունեցել, կայսերական կառավարման եղանակ, որ գնում էին Կեսարիայում բան էին անում, օծվում էին, գալիս էին Հայաստանի Հանրապետությունում, դառնում էին ազդեցության գործակալ։ Խեղճ պապ թագավորը միջև քաշեց բերեց Հայաստան, ֆիզիկապես բերեց, բայց այդ ազդեցության գործակալի մասը պապ թագավորից միջև այսօր չի լուծվել, բայց ես համոզված եմ առաջիկա 1-2-3 ամսվա ընթացքում էլ է լուծվելու։
Էդ էլ ա լուծվելու և այն հարցը, որ այսօր լուծվում է Հայաստանի Հանրապետությունում, դուք չմտածեք, թե սա 6 տարվա հարց է կամ 30 տարվա հարց է։ Սա հազարամյա հարց է։ Սա այն խոսակցությունն է, ես 18 թվից պատահական չի, ես անընդհատ խոսում եմ պապ թագավորի մասին։ Սա այն խոսակցությունն է, որ ընդհատվել է պապ թագավորի սպանությամբ։ Պապ թագավորը այլևս չի սպանվելու։ Պապ թագավորը այլևս չի սպանվելու, և ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ երաշխավորում եմ, սա որ պապ թագավորը չի սպանվելու, Հայաստանի պետությունը չի սպանվելու, ինչ վեղարել ուզում են բանանեն, հակնեն, քանի կիլոանոց, քանի ինչ մետաղից խաչ ուզում են դոշներից կախեն, պապ թագավորը չի սպանվելու։ Այսօրվա Հայաստանի Հանրապետությունը իրագործումնա պապ թագավորի երազանքի, և այդ երազանքը իրագործվելա, և այդ երազանքը այլևս որևէ մեկը չի կարող սպանել։ Սա է մեր քաղաքական դիրքորոշումը, և սա է մեր քաղաքական առաքելությունը։ Շնորհակալ եմ։ Արձագանք ունենք, պարոն վարչապետ։ Հատերը արձագանք։ Շատ կարճ, պարոն վարչապետ, պարզապես ուզում եմ ասել, որ այս ճշմարտությունը, որը դուք բարձրաձայնեցիք, որ այն իրականում պայքարը, որ այսօր տարվում է Հայաստանի Հանրապետության կառավարության վարած քաղաքականության դեմ, որը Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը հավերժացնելու մասին է, տարվել է հազարամյակ կամ հարյուրամյակներ շարունակ, այսօր շանս չունի հաջողելու։ Ուղղակի ուզում եմ արձանագրել, որ մենք տեսնում ենք այսօր մեր հանրության և ժողովրդի վերաբերմունքը, և սա լավագույն ցուցիչն է նրա, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ճիշտ ճանապարհի վրա է, և որ սա ունի մեր ժողովրդի ու մեր քաղաքացիների աջակցությունը։ Շնորհակալ եմ։ Գիտեք, ես ուզում եմ մի բան ասել, որ մենք չպետք է ակնկալենք մեր ժողովրդից և բոլոր քաղաքացիներից, որ նրանք այս բոլոր պատմությունները իրենց բոլոր նրբերանգներով գիտեն, դա իրենց պարտքն էլ չի, պարտավորությունն էլ չի։ Այ մանավանդ այս երեխեքին, ես գիտեմ իրենց ուսուցիչները, հատկապես պատմության, մտնում են և ինչեր են պատմում։ Մտնում են, ես գիտեմ երեխեքին ինչեր են պատմում։ Հենց այս օրերին։ Բայց դրան էլ է պետք հանգիստ վերաբերվել։ Ժողովրդավարությունը ժողովրդավարություն։ Բայց այս շատ կարևոր խոսակցունը։ Եվ այս խոսակցունը պետք է տեղի ունենա։ Եվ այդ խոսակցունը պետք է տեղի ունենա։ Եվ ուզում եմ մեր սիրելի աշակերտներին ասել, որ կոչ արեք ձեր ուսուցիչներին, որ գնան ատեստավորվեն և իրանց աշխատավարձը կրկնապատկեն։ Այդ ժամանակ մենք կիմանանք, ով ինչքան գիտի պատմությունը և որ չափով գիտի պատմությունը։ Գիտեք, չէ՞ երեխեք, որ ձեր բոլոր ուսուցիչների աշխատավարձերը կրկնապատիկ մեծացել են, հիմա մնում է, որ մեր սիրելի ուսուցիչները գնան և վերցնեն այդ կրկնապատկված աշխատավարձը։ Եվ ոչ թե գան ձեզ կայսերական պատմություններ պատմեն Հայաստանի պետության չգոյության մասին և չակնկալիքների ինստիտուտների մասին։ Մեր ինստիտուտը ակնկալիքների ինստիտուտն է, մեր ինստիտուտն է, որ մենք ակնկալում ենք և արդենից դրել ենք հիմքերը ձեր ուժեղ և վստահ ապագայի, այնպես որ դուխով։